Հետևյալ գծագիրը Դեֆանս Հաուսի 4 սենյականոց 149 քառակուսի տարբերակն է, ուրեմն մոդելավորել եմ արդեն, բան, իր լուսամուտներով, դռներով, բալկոններով, մենակ երեք հատ սանհանգույց ունի։ Մոտակա օրերը կկահավորեմ, կահավորածն էլ կցուցադրեմ։ Շատ հաճելի բան է, ուրեմն այս կողմից մտնում ենք, մեջտեղից, այս հատվածից ձախ կողմը հյուրասենյակն է, առաջանում ենք, ստեղ խոհանոցն է, խոհանոցից բան կա, պատշգամբ գնացող դուռ է, հետո այս դռնով կարանք մտնենք բան, ննջասենյակ, այս ննջասենյակը մի հատ էլ դուռ ունի, այս կողմից է դուրս գալիս բանը, այս աջ կողմը սանհանգույցն է, այս մյուս ննջասենյակի, այս էլ է ննջասենյակ, այս մի դուռը տանում է այս մյուս ննջասենյակ, որը ունի արդեն պատշգամբ բան, բալկոնով, այդ իրա, ու բան ունի, այս կողմը էլի սանհանգույց, այսինքն երկու ննջասենյակը սանհանգույց ունեն, մի հատ սանհանգույց էլ ընդհանուր տան համար էլի ոնց որ առանձին, այս մի կողմից, այս մի ննջասենյակը բան է, հեշտ է, ասենք գիշերի հաց ուտողների համար, սենց գալիս է, մտնում խոհանոց, ուշեմ մի հատ հավեսով բան է, պրոյեկտ է, դուրս եկել է։ Սրանից մի քիչ մեծ տուն էլ ունեն, էդ էլ ընթացքում կգծագրեմ, կմոդելավորեմ էլի, բան կանեմ։